Մարզպետանին հատկացվող ապրիլ ամսվա սոցիալական աջակցության ողջ ֆոնդը կտրամադրվի ապրիլյան պատերազմի զոհերի վիրավորների ընտանիքներին։ Այսօր խորհրդակցությանը հանձնարեց մարզպետ Նալբանդյանը։ Արթուր Նալբանդյանը անդրադարձավ նաև իր կողմից ներկայացվելիք ամենամյա հաշվետվությանը, ինչպես նաև կանանց միջազգային օրվա հետ կապված կազմակերպչական մի շարք հարցերի։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն էլ խոսեց համապետական ընտրությունների կազմակերպման նախապատրաստական աշխատանքների ընթացքից, սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները դարձյալ մտահոգության ալիք բարձրացրեցին։ Սեփական եկամուտների հավաքագրման առումով մարզում 5 համայնքներ ընդհանրապես մուտքեր չունեն և 18 համայնքներ հողի հատկեցով մուտքեր չունեն։ Մարզպետ Նալբանդյանը փող մարզպետներին ու համապատասխան վարչությունների պետերին սեղմ ժամկետում բաց թողումները շտկելու խիստ հանձնարարական տվեց։ Հանձնարարական ստացավ նաև կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ։ Առարկայական օլիմպիադաներին մասնակցությանը չգրանցվել է, սակայն մարզպետի հանձնարարականն առանձնացավ այն դպրոցների համար, որոնց ցանկը ունի քրոնիկ բնույթ։ Տարիներ շարունակ չեն մասնակցում օլիմպիադաներին և առաջարկվեց այսուհետ տնօրենների և ուսուցիչների աշխատանքը գնահատել նաև օլիմպիադաներում արձանագրած հաջողություններով։ Ունեն նույնիսկ ուսուցիչներ, ովքեր կան տեղերում հանձնաժողովներ, ովքեր մատերի առանքով են նաև առարկայական օլիմպիադաների և դրանով փորձում են թե երեխաներին, թե երեխաների ծնողներին թյուրեմացության մեջ գցել, բայց ունենք ծնողներ, ովքեր փոխանակ այս պահը ծանր տանեն, որ իրանց երեխան պատրաստ չի, կամ տեղերում հանձնաժողովը կամ կոնկրետ ուսուցիչները անիմաստ բարձր են գնահատել, սկսում են արդեն քննադատել մարզպետարանի, առարկայական օլիմպիադաների մարզային փուլի հանձնաժողովի անդամների, որ անարդար են վարվում, որ մոտեցումը ճիշտ չի, չհասկանալով, որ ընդհակառակ մարզային փուլը ամենա կարևոր փուլն է մեզ համար։ Մինա Սայդյանն էլ զեկուցեց, որ առարկայական օլիմպիադաների տարածքային փուլն ավարտին է մոտենում, իսկ մարզային փուլը կմեկնարկի մարտի 6-ին։ Օլիմպիադաների հանրապետական փուլն էլ կանցկացվի ապրիլ ամսին։ Վարչության պետը խոսեց նաև մարզի հանրակրթական դպրոցների բարձր դասանների աշակերտների մարզպետան այցելության ծրագրի ընթացքից, նշելով, որ աշակերտները բավականին տպավորված են հեռանում մարզպետարանից։ Օրակարգի վերջին հարցն էլ կարնային գյուղատնտեսական նախապատրաստական աշխատանքներին էր վերաբերում, քննարկվեցին մի շարք հարցեր ու տրվեցին հանձնարարականներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։